Այսօր փետրվարի 27-ին լրացավ Սումգայիթի ջարդերի 30-րդ տարելիցը։ 1988 թվականի փետրվարի 27-ից Բաքվից 20 կիլոմետր հեռավորության վրա գտնվող Սումգայիթ քաղաքում ադրբեջանական իշխանությունները սկսեցին հայ բնակչության բնաջնջումը, որն ուղեկցվում էր հայերի ունեցվածքի թալանով և ոչնչացմամբ։ ԽՍՀՄ ղեկավարության լռության պայմաններում 3 օրվա կոտորածների ընթացքում վիրավորվեցին, սպանվեցին, բռնաբարվեցին, տանջամահարվեցին ու այրվեցին բազմաթիվ մարդիկ։ Փետրվարի 29-ին խորհրդային բանակ մտավ Սումգայիթ, սակայն արդեն ուշ էր։ Այդ ջարդերն առաջին էթնիկ բռնություններն էին ԽՍՀՄ նոր պատմության մեջ և մեծ դեր ունեցան ինչպես նրա ամբողջական փլուզման, այնպես էլ Ղարաբաղյան պատերազմի բռնկման գործում։ 1988-90 թվականների ադրբեջանական իշխանությունների իրականացրած հայերի զանգվածային ջարդերի հետևանքով վտարանդի դարձավ Ադրբեջանի ողջ հայկական համայնքը, առնվազն 500,000 մարդ։ Կոտորածները ոչ այլինչ էին, քան պատասխանը Լեռնային Ղարաբաղի հայ բնակչության խաղաղ ցույցերի, որոնցով պահանջվում էր իրականացնել ինքնորոշման սահմանադրական իրավունքը։ Մինչ օրս Սումգայիթի ջարդերի զոհերի թիվը հստակեցված չէ, ԽՍՀՄ պաշտոնական տվյալներով սպանվածների թիվը մի քանի տասնյակի է հասնում, իսկ ոչ պաշտոնականով 1000-ից ավելի։ Փետրվարի 27-ից 29-ին պետական ամենաբարձր մակարդակով Սումգայիթում կազմակերպված և իրականացված ջարդերը համարժեք քաղաքական և իրավաբանական գնահատական մինչ այսօր չեն ստացել։ Անուշ Բաբասյանի ընտանիքը մեկն էր այն քիչ ընտանիքներից, որոնց վիճակված էր անվնաս հատել Ադրբեջանի սահմանը։ Ասում եմ անվնաս, քանի որ ընտանիքի բոլոր անդամները՝ հայրը, մայրը, 3 եղբայրն ու ինքը, ողջ առողջ ու միասին փախան Բաքվից։ Ինքը շատ բան չի տեսել։ Սումգայիթյան իրադարձությունները սկսվելուն պես իրեն թաքցրել են նկուղում փոքր եղբոր հետ ու մինչև Բաքվից հեռանալը, իսկ դա 1988-ի դեկտեմբերին էր, մնացին այդտեղ։ Թե ինչ էր կատարվում դրսում, իմանում էր մեծ եղբայրներից։ Իմ աղբերս էր, որ գնում էր քաղաք, գործի քաղաք, եթե մենք պաշոկում ենք լալ մնում, բինա էր մեր պաշոկը հայարպորտի կողքին։ Դե իմ աղբերս, որ գնում էր քաղաք, գալիս էր, ասում էր, որ ճանապարհին աղջիկ է քնեն, թափած, տափին վերին գեծել, ասում է, թա հայ են, թա թուրք են, թա ինչա, դե վրոջը բդե բաց դեմքով հայ աղջիկ եկնեին, ասում է, ու ահա որ ձևը այլանդակած են, մեկը աշկ չունի, մեկը կրծնեի, նա կտրած ճանապարհը, միտամ թե աղջիկ եկին։ Դե ես տենց այդքան կարավ չեմ ասեմ, ես մինակ կարամ ասեմ, որ մենք դեկտեմբերին, որ արդեն շատ է բարդացել, դեկտեմբերին, որ ուզացինք փախչենք այդ ճանապարհի վրա, որ տեսանք իրոք, որ ահավոր էր, կախված մարդիկ են գլատենում, պլակատը գցած, որ հայ գլոխա, տանջված երեխեքին են գլատենում ճանապարհին, դե ընթացքում, որ բանը տարելա Սումգայիթը, ծնողներից վախեցել են, էլի մեզ բաց թողեն դուրս, մեկ այդքան խոխերք են գլալ, ես ու իմ պուճուր ախպերս, տենից դուրս չեն գլալ գալի, բայց դե որ մեծ էր գալիս են լավ, պատմում են ինչու, մենք չկարացինք դուրս գանք, մեր մոտը, որ մենք պաշոկում ենք լալ մնում, սաղ թուրքեր էին, այնքան թուրքերի մեջ մի 4-5 անտանիք, որ հայ են լալ, իրանք չեն կարա, ոչ մենք են կարացել փախչենք, ոչ իրանք, հետո ընթացքում, որ արդեն սալդատները եկել են, ռուս սալդատները եկալ են, մի քիչ նորմալացել են, իմ աղբյուրս է կարացել արանքը ճղի, որ քաղաք հասնի, սալդատներին խնդրի, որ ուրեն գան, թողեն, որ մենք դուրս գանք, մեզի ստիպում են լավ, որ ազգանունը փոխենք, ընդունենք թուրքի ազգանունը, որ մամաս աշխատողը լավ, պաշտոնը կնիկ էր, գիտեն ուրեն, գնահատում են լավ, ասում ենք քեզի բաչանք թողը, մենք քեզի ապահով ամեն ինչով կպահենք, դու ազգանունը մինակ փոխի, մնա մեր մոտ, մենք կրկնապատիկ, դու կապրես տեղ։ Դե մամ ասասել է, չէ, ես չեմ համաձայնը, տենց ուզում էր ուրան ցամուզի, որ քանիշ տենց կռիվա, էլ էտի նորմալանով էլի, թողեք ես գնամ Հայաստան երեխեքին տանեմ թողում ընդեղ, հետ կգամ, այնքան որ բաց թողեք երեխեքին։ Դե ուրանք ասեցին, չէ, որ դու գնաս, էլ գնալու ես, գալու չես։ Օթանավակայան հասանք ձեռնուն այն, ասում է տիկին Անուշը, ունեին այն, ինչ երևում էր, մի քանի օր մնացին այնտեղ, տեսարանը սարսափելի էր։ Այրապորտում լիքը երեխեք էին, մեկը ոտը չուներ, մեկը աղջիկն է թողել ընդեղ, շատ են դեպքեր լրիվ լացում էին, սոված էին, մեկ հալենք լալիր վիճակին, հաչկար, բայց դե մեզ ապահովում են լալ, արդեն Հայաստանից, Երևանից,
եկել են լոչիկները, սնունդով ամեն ինչով մեզ աերապորտում, մենք մնացել ենք մի շեպետ աերապորտում, Բաքվի աերապորտում, այնտեղ լրիվ հայ աղջիկներն են լալ, սյուարդեսանները, ու շատերը հայերը եկալ են բարեկամները, ով կարա օգնի Բաքվից, որ հայերը քինան էլի, դե մեզալ են լալ ուզում տենցանեն, մամաս ասեց, պետք է չմինալ դուք վտանգի մեզ ցրեք, մենք ոնց կարանք ուժերնես կպատի կփախչենք գենք։ Երևան մասիս Արարած Սևան ի վերջո կապան Շղարշիկ տունուտեղ ստեղծեցին ու շարունակեցին ապրել։ Անուշ Բաբասյանն արդեն ամուսնացել ու երեխաներ էր ունեցել։ Ասում է, եղբայրս չկարողացավ անտարբեր մնալ եւ զինվորագրվեց Արցախյան պատերազմին, հետո հայրը գնաց, ապա ամուսինը։ Եկան ստեղափան ընտրեցին, փուճուր աղբրս թողարավ քինած, ասաց ես կարող չեմ ստեղ մնամ, ես պիտի մեր կու թուրք սպանեմ, որ կարամ դինջանեմ, դե ընդեղ թողամ չգլատան իշտուշկյայի, ոչ ինձ, ոչ ապուճուր աղբրս, դե ինքը քինած Ղարաբաղը գրիվ, հետո իմ ամուսինը սալ քինած, իմ պապա սալ քինած, պապաս ընդեղ վերավորվեց, սնայպերով որոշում էլ փախչեն թուրքերի, նանան թուրքերը բանը փռնել են, նստացրել բանտ, բանտումը տանջում են լալ, հետո բանտից հայ դեղ ժողորդը օգնեցին, որ ժանք բանտից փախչեն, փախչելուց սնայպերով կրակում են, վերավորում են պապայս, դա պապաս կելս աստեղ մի քիչ բուժում է, բայց դու օգու չտալ, արդեն վերքը պատրոնը ներսումներ չեն կարացել, հանեն կողիները վերավորված, էլ մի քիչ հիվանդ պահեցինք, մի երկու տարի հիվանդ մնաց, հետո արդեն տվալա սրտեն էլ մահացելա։ 7 երեխա ունի Անուշ Բաբասյանը, միակ տղան այսօր ծառայում է Հայոց բանակում, ապրուստից չի դժգոհում։ Դժվար է երկու խոխա պահել, բայց ես այդ վաղտը դժվարանում չեմ լալ, այն վաղտը մեծ միշուկներով ալուր են լալ տալի, պիսոկ են լալ տալի, ձեթ են լալ տալի, ամեն ինչով հեշտ էր, շատ էր, դողով պատկերացրեց, որ հետո ընթացքում ընդեն դժվարանալվա, ոչ գործ ալնելու, դան գործ ալր լիքը, ամսինս գործ անում, գիշրոթիկը մտեղ վարվել էր գործի, ամեն ինչի հեշտ էր, համ գիշրոթը գործատեից են լալ օգնում, որպես փախստական, երեխեքին բան են լալ տալի, սնունդ են լալ տալի, խոխած դպրոց գնացել է, ուրենք խոխից ամեն ինչով ապահովել են դպրոցի, համ շորեղենով, համ պայուսակով, համ գրիշներով, տետրներով, ամեն ինչով օգնել են, ես չեմ լալ նեղում, բայց դե դա արդեն ընթացքում ու համ գործ չկար, կրճման տան տակ են ընկել, համ սնունդը դժվարացել, դրա համար հիմյալ թողել էր գնացել գործի, դե տեսա, որ ընդեղ կյանք ավել է հեշտա, էլ բաժանում ես մնաց ընդեղ։ Մի տղա ունեմ, էտ Սաղամարը փեդարել, քնացել է ճախերը հավաքել, փեդարել, որ ես կարամ ես ձմերը յոլա գնամ, որ իմ փեդանող չունեմ, դե իմ գնացել եմ, մնացել ենք տենց, օգնողը մենակ ինքն էր, տան տղամարդը ինքն էր, մի քիչ դժվար է, ութամսվա մյուջ շատ ա զգաստվում, որ ժամ պակասությունը, բայց դե տենակ էլ է, դե ասում նորից կարող ա մայիսում, ասում ա կխնդրեմ կամանձիրին էլ օտպուսկ տա, դե մի հետը եկել ա օտպուսկը, եկել էլ գնացել ա, դեկտեմբերին եկել օտպուսկ, գնացել մի քիչ փեդարել, որ ձմեր կարամ էլ հերիք տա, ասում ա կարող ա ձմերը ուշ պրծնի, դե ասում ա ես ա մայիսում նորից որ օտպուսկ տան, ասում ա նորից կգամ, նորից կօգնեմ փեդը հարցերը, որ է մի ձմեր էլ յոլ ա գնաս, տենց մենակ տղաս է ինձ, տենց օգնող կողքից նայա։ Ես երբեք ինձ մենակ չեմ զգացել, այստեղ ասում է տիկին Անուշը, կյանքիս ամենադժվար պահերին իմ կողքին են եղել և տեղական, և մարզային իշխանությունները։ Խոխաս, որ ինգյավ հիվանդանոց, վրազ մինորվա մեջ հասցրին, մարսպետարան դիմել եմ ֆինանսով, ասաց ֆինանսով կարաչենք, բայց դե կօգնենք, տաքսի են տվել, խոխի հասցրել են Երևանի հիվանդանոց, առաջի գինեկոլական հիվանդանոց, դա խոխին բուժում նալ են ուրան կոքսը քաշել, դրանով օգնել են, իմ պճուր սալ ինչիչ հիվանդություն ունի երեկամներին, աղիքներին պրոբլեմներ ունի, էլի քաղաքապետարան, էլի օգնել է, մարսպետարանը օգնել է, թենց պրոբլեմ չեմ ազգում ես ինձ համար, բաղ ունեմ, ամարը բաղում եմ անում, բերք եմ բջարում,
տղամարդյունը տղասալ ոչ ծխում ա, ոչ խմում ա, բայց դե բերքը արաղը քաշում եմ, արաղն եմ ծախում, դոշաբուն եմ, միջ իմի դոշաբն եմ ծախում, դե քիչ-քիչ ծախում եմ, տունը յոլ եմ տանում։ Մի քանի խնդիրներ կան, որոնց լուծումը Անուշ Բաբասյանն առայժմ չի տեսնում։ Պրոբլեմը ճանապարհն ա, որ ճանապարհը մաշին գցեն ստեղ, հաճապ 3 ժամ 1, 4 ժամ 1, օրը 2 անգամ ավտոբուս գցեն, համ ես կգնամ քաղաք գործի, համ իմ մեծ աղջիկս կգնամ գործի, այս տարի աղջիկս 12-ը պրծնում ա, տանը ունեմ 22 տարեկան աղջիկս, որ թույլ չեմ տալի, լավ ա իրանք սովածնս տեն տանը, չեմ գիշերվա ժամը 8-9-ին կեն, իմ աղջիկս նախադպրոցականը պրծել ա, վարսավրականը պրծել ա, դիզայները սվերել ա, էդի թույլ եմ տալի, դու գնա ինչ կա, որ սվերի դիպլոմին է, դա խանգարում չի, բայց դե որ մնա գործի գնա ու գիշերը գատուն, դա ես կարող չեմ, նախադպրոցական պրծելա, որ պրակտիկա է սվերել, պրակտիկա միջև ժամը 6-ը, շամյան փողոցում ու մանկապարտեզում պրակտիկա էր, ես էի գնում իրեն առաջ, որ ստեղի ճանաչարժիկի ճանապարհը խոխը մինակ չպրծանա, աղջի խոխերքեն տղա չեմ, որ ասեմ հա արխային լինեմ, դեպքը որ պատահում հարցնում չի, դրա համար չեմ թողում, բայց դա տենց սվերում են, հիմա 2 աղջիկս, մեկը Վոլդիվիժում ա, հովանավորում ա, էն մեծս քինում ա, մարդն ա հարդա սվերելի, էն 12-ում որ սվերում է, այս տարին պրծնում ա, նա քինում ա կոսմետոլոգ սվերի, դե էտ սվերեն պրծնեն, ընթացքում էտ սվերեն պրծնեն, պիտի գործ անեն, բայց դա որ գործ անեն, շտեղ ասում եմ, միջև ժամը 8-9-ն ա աշխատանք պրծնում, ժամը 8-9 որ պրծնում, միջև շեհարժիկ արդեն ժամը 10-ն ա դառնում, գա գիշեր վերջախին կյատոն հասնի։ Բաքուն տիկին Անուշի համար միշտ էլ մնալու է որպես ծննդավայր։ Ես ինձ չեմ հաշվում փախստական, ես փախալ չեմ Թուրքի երկրից, հայ մրզի ճնշել են, թուրքերը եկել են հարձակվել, բայց դե ես էտի պատկերած հաշվում չեմ փախստական, ես Թուրքի երկրից եմ փախել, ես փախել եմ իմ երկրից, ես հաշվում չեմ, որ Բաքու է Թուրքի երկիրը, ես այդքանը սվրել եմ, այդքանը գիտում եմ, որ թուրքը իրան անունով թենց ազգը երգիր չի եղել, դե որ հա այն վաղտը պրեզիդենտները թենց կիսել են Բաքու, տվել են Թուրքին, բայց դե ես միշտ երեխեքից ասում եմ, ասում Բաքուն եղել է հայերին, մնում հայերին, ինչքան կապ չունի ընդեղ թուրքա մնում, Ռուսաստանը շատերը հայերին են, հիմա մենք ասենք դա Ռուսաստանը հայերինն ա, չէ, էն էլ ռուսներին ա, Բաքուն ա, ես ինչքան ինձ գիտում եմ, իզու չեն ասում ծովի ծով Հայաստան, Հայաստանը ընդեղ ծով ընդեղ ա, Բաքու ա, ես ինձ հաշվում եմ, որ էնի հայերի երկիրն ա, դե որ մեկ թույլ եք տվել թուրքը մտնեմ մեջը իրան, որպես տանտերը զգա, էլ մեղավորությունը մերն ա։ Ադրբեջանի իշխանությունները երբեք չեն դատապարտել Սումգայիթի ջարդերը կամ ափսոսանք հայտնել էթնիկական զտումների համար։ Հակառակը, Ադրբեջանն իրեն ներկայացնում է որպես զոհ, Լեռնային Ղարաբաղի ժողովրդի գոյամարտը ներկայացնելով որպես ագրեսիա, կոպտորեն աղավաղելով փաստերը, իսկ հայերի հանդեպ ցեղասպանություն իրականացրած ոչ ռագործները մինչ օրս մնում են անպատիժ։